Ադրբեջանում դատապարտված կամ վճռի սպասող Շիրակցի գերիների ծնողները այսօր առավոտից Երևանում էին, նախ ուզում էին շնորհակալություն հայտնել արդեն արված աշխատանքի համար եւ եւս մեկ անգամ խնդրել, որ գերիներին վերադարձնել ուղղությամբ տարվող աշխատանքները ավելի ակտիվացվեն։ Առաջին կանգառը Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան մոտ էր։ Փաթեթ կփոխանցենք պարոն դեսպանին, որին մեջ նշված է, թե Ադրբեջանի Հանրապետությունը ինչ վայրագություններ է կատարել մեր ռազմագերիների նկատմամբ։ Շատ դժվար է, 8 ամիսը լրանում է, ու մենք ոնցորդ է ռիալ արդյունք չենք ստանում էլի։ Նոյեմբերի 9-ին երակողմ հայտարարության ստորագրումից հետո այդ ժամանակ դեռ հայկական վերահսկողության տակ գտնվող Հադրութի շրջանի Խծաբերդի եւ Հին Թաղերի տարածքներից նախ շրջափակման մեջ հայտնված, այնուհետև գերեվարված Ճիրակցի 64 զինծառայողների նկատմամբ Ադրբեջանը քրեական գործեր է հարուցել լրտեսության, ահաբեկչության, սահմանն ապօրինի հատելու եւ պատերազմական հանցագործությունների մեղադրանքներով։ Մեծ մասի դատավճիռներն արդեն կայացվել են, բաժի ամենափոքր ժամկետը եղել է 6 ամիսը, որոշները դատապարտվել են 6 կամ 15 տարվա ազատազրկման, ամենաերկարը 20 տարին է, որի վճիռը այսօր է կայացվել։ Գերեվարումից գրեթե 8 ամիս է անցել, այս ընթացքում Կարմիր խաչի միջնորդությամբ ծնողները կարողացել են հեռախոսով ու տեսահաղորդագրությունների միջոցով տեղեկություն ստանալ իրենց որդիներից։ Գլուխը կա, խոսում էր տեսանյութով, զանգով էլ ասում է՝ լավ եմ պաճան, մի օր կգանք, բայց մի օրը մենք չենք իմանում եթե։ Ծնողները վիրահատվել են, այնեն ծնող կա ու մահացել են։ Չենք դիմանում, չենք ապրում, շնչում ենք, չենք ապրում, գոյատևում ենք։ Ասենք տուն չենք ուզի, էլտա որ կինս չհարցնե ինչ խաբար կա, որ երկու տատը չհարցնեն ինչ կա։ Գերիների հարազատների հետ հանդիպեց Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժոնաթան Լակոտը, լսեց նրանց խնդրանքն ու հավատացրեց, որ խնդիրն իրենց ուշադրության կենտրոնում է ամենաբարձր մակարդակով և հայ-ֆրանսիական կառավարությունների բոլոր հանդիպումների ժամանակ գերիների հարցը քննարկվում է։ Ուղղակի խնդրում եմ, մենք էլ ուրիշ ճարչում ենք, 8 ամիս է սպասում ենք, շատ դժվար է, խնդրում ենք, ինչքան հնարավոր է, օգնեք մեր տղաների օր առաջ վերադառնան, քանի շունչ կա բերանները, մենք շատ զգուշ ենք, չենք ուզի տեսնել։ Այն բոլոր խնդիրների մեջ, որ առաջացել են պատերազմի հետևանքով, մենք լիովին գիտակցում ենք, որ գերիների հարցը ամենահրատապն է, նրանց ազատումը պարտադիր է նաև միջազգային իրավունքի հիմքով։ Գերիները չպետք է օգտագործվեն Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար։ Ինչ վերաբերում է վտանգներին, ապա նրանք, եթե իդենտիֆիկացված են որպես գերի, ինչ որ առումով արդեն պաշտպանված են։ Ֆրանսիայի դեսպանատան մոտից գերիների հարազատները Ռուսաստանի դեսպանատուն գնացին, այնտեղ կարճատև կանգառից հետո շարժվեցին դեպի ազգային ժողով։ Բոլոր տեղերում խնդրանքը մեկն էր՝ շուտափույթ քայլեր ձեռնարկել և հետ վերադարձնել գերիներին։ Հարազատների շարքերում էր նաև Գևորգ Ասատրյանը, ով ևս գերեվարվել էր Խծաբերդից և դատապարտվել 6 ամսվա ազատազրկման, ու քանի որ ժամկետը լրացել էր, հետ էր վերադարձվել հուլիսի 3-ին գերիների 15 հոգանոց խմբի հետ։ Գերիների այդ խմբի դիմաց Հայաստանը տրամադրել էր Աղդամի ականապատման քարտեզները։ Բոլորս իրարդ ենք եղել առանձին խցերում, հա, առանձին խցերում ենք եղել, այնտեղի հետ կապված ոչինչ չկա, ուղղակի մեր խնդրանքը մեկն է, որ մեր ղեկավարությունը ամեն ինչ անի, որ մեր տղաները վարգյան շուտ, դրոպե շուտ վերադառնան մեզի։ Մինչ Հայաստանում հուսահատ ծնողները փորձում են հնարավոր բոլոր միջոցներով իրենց երեխաների վերադարձի հարցը արագացնել, Ադրբեջանը շարունակում է նոր, ավելի խիստ վճիռներ կայացնել։ Այսօր 20 տարվա ազատազրկման են դատապարտվել Ալյոշա Խոսրովյանը և Լյուդվիկ Մկրտչյանը, ովքեր մեղադրվում են Արցախյան առաջին պատերազմում ադրբեջանցիներին, իբրև թե խոշտանգելու դաժան վերաբերմունք ցուցաբերելու մեջ։ Նրանք առաջին 10 տարին կանցկացնեն բանտում, մյուս հատվածը խիստ ռեժիմի ուղիղ գաղութում հայտնում են Ադրբեջանը ճանական դրատվամիջոցները։ Մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող մի շարք փորձագետներ պնդում են, թե գործը շինծու է, դատավարությունն էլ ընթացել է բազմաթիվ խախտումներով։ Արդյոք դատապարտված գերիները ստիպված կլինեն ողջ պատիժը կրել Ադրբեջանում, թե վերադարձնելու հույս կա, այս հարցին պատասխանեց միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ղազարյանը։ Դատապարտությունների հանձնման վերաբերյալ Եվրոպական կոնվենցիա, որը նույնպես թույլատրում է, խրախուսում է, որ անձն իր պատիժը շարունակի կրել իր հայրենիքում։ Այդ նույն մեխանիզմներ, որը սաֆարովը վերադարձեց Ադրբեջանին, բայց դա ծորաբար արվում է երաշխիքով, որ չեն ազատ, առազատ չեն ազատի։ Ադրբեջանը միայն 45 գերեվարված անձանց մասին է տեղեկություններ տալիս, մինչդեռ հայկական կողմը 280 գերեվարված անձի մասին տեղեկություններ է ուղարկել Եվրոպական դատարան։ Այս ամիսների ընթացքում 103 գերի է վերադարձել հայրենիք, նաև Բեյրութ է վերադարձել Լիբանանահայ Մարալ Նանջարյանը։